Կարծում եք, շատ հեռու են իրականությունից 80-ականների գիտաֆանտաստիկ ֆիլմերի թռչող մեքենաները։ Բռնվեք, բացառիկ կադրեր են։ Օթեբարձրանում աշխարհում առաջին ուղղահայաց շարժվող երկտեղանի դրոնը։ Բախտավոր օդաչուն ամերիկյան Դորոնի Aerospace ընկերության գործադիր տնօրենն է՝ Դորոն Մերդինգերը։ Հենց նրա ընկերությունն է ստեղծել նոր ժամանակների թռչող սարքը, այն կարող է փոխել քաղաքային տրանսպորտի ապագան, առաջարկելով ուղևորափոխադրումների արդյունավետ, անվտանգ ու զվարճալի եղանակ։ Երբ վաճառքի հանենք, բոլորը կցանկանան ունենալ։ Իհարկե մեծ մարտահրավեր կլինի արտադրությունը սկսելը, քանի որ պահանջարկը հստակ չափել հնարավոր չէ, բայց մենք արդեն ավելի քան 300 նախնական պատվեր ունենք։ Իհարկե դրոնը դեռ պետք է կատարելագործվի, արտադրական փուլ կմտնի միայն բոլոր փորձարկումները անցնելուց հետո։ Սա միանգամայն նոր համակարգ է, այդ պատճառով մեծ քաղաքներում չենք փորձարկի առայժմ։ Միացյալ Նահանգների արվարձաններում շատ ազատ տարածություններ կան։ Փորձարկումները ցույց կտան, ազատ թռիչքի թռչուն է սա, թե կհարմարվի քաղաքային խցանումներին ու վթարներին։ Լարա Արաքելյան, Հայդուր։